Բարև ձեզ, AntiFake.am եթերում այսօր կքննարկենք, թե ինչ են խոսել և ինչի մասն են դրել Ֆեյսբուքում անցնող շաբաթվա ընթացքում։ Նիկոլ Փաշինյան 2018 թվականին խոստացավ, որ հպարտ քաղաքացին լավ է ապրելու։ Այդ կապակցությամբ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժանը Անդրեասյանը անցնող շաբաթ հայտարարեց, որ 1300-ից ավել ուսուցիչ գործազուրկ կդառնա։ Ֆեյսբուքյան օգտատերը նկատեցին, որ միջնակարգ կրթություն ունեցող Նիկոլ Փաշինյանը աշխատանքից հեռացնում է միջին մասնագիտական կրթություն ունեցող ուսուցիչներին։ Անցնող շաբաթ շարունակվեց 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի բեմադրությունը, որի ընթացքում Նիկոլ Փաշինյանը շարունակեց մեղավորներ նշանակել, հանցագործությունները քողարկելու փորձեր կատարեց, հայտարարեց, թե չի իմացել Աշոտ Փաշինյանը պատերազմի ժամանակ որտեղ է եղել։ Ֆեյսբուքյան օգտատերերը լուսանկարներով թարմացրեցին նրա հիշողությունը։ Ադրբեջանական հերթական ագրեսիայի հետևանքով հայկական կողմը ունի 4 զոհ։ Իսկ Նիկոլ Փաշինյանը շտապեց զանգահարել Թուրքիայի նախագահին Կուրբան Բայրամի տոնը շնորհավորելու։ Անցնող շաբաթ Արցախի ազգային ժողովի խմբակցությունները պահանջեցին Վաշինգտոնում ընթացող բանակցությունները անհապաղ դադարեցնել, մինչև Արցախի հետ շփման գծում և Հայաստանի Հանրապետության սահմաններում լիակատար հրադադարի հաստատումը և այն պահպանելու փաստաթղթային երաշխիքների տրամադրումը։ Այս հայտարարությունը շատ ցավոտ ընդունեցին սորոսականները, իշխանությանը սպասարկող օղակները։ Նմանատիպ արձագանքներից կարելի է ենթադրել, որ Հայաստանին և Արցախին ծանր զիջումներ են սպասվում։ Անցնող շաբաթ քաղբանտարկյալ Արմեն Աշոտյանի նկարները ողողել են Երևանի փողոցները։ Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդները Երևանի կենտրոնում իրազեկման ակցիաներ են իրականացրել, ինչը դրական արձագանքի արժանացել հանրության կողմից։ Իրազեկման ակցիաներին հաջորդեց Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդների Ազատություն քաղբանտարկյալ Արմեն Աշոտյանի խորագրով լուր ակցիան, որից հետո ակցիայի մասնակիցները Երևանի կենտրոնական փողոցներով երթ իրականացրեցին, վանկարկեցին Նիկոլ Մարդասպան, առանց Նիկոլ Հայաստան, Ազատություն քաղբանտարկյալներին։ Ակցիայի մասնակիցները Ֆեյսբուքում գրեցին, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հավերժ չէ, միայն վախեցած իշխանությունն է փակի տակ պահում քաղաքական հակառակորդներին, երիտասարդները առանցքային դեր են ունենալու նրա հեռացման հարցում, խոսք տվեցին ապահովել նրա անվտանգությունը, որ հանգիստ դատվի։ Այս շաբաթվա համար այսքանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ քննարկելու, թե ինչ է խոսել և ինչի մասն է լրել Ֆեյսբուքը։